Դուք իհարկե երբ որ Արթուր Վանեցյանը հրաժարական տվեց եւ այդ հայտնի հայտարարությունից հետո ես հիշում եմ դուք ասացիք որ քաղաքական գործնեայության են նախապատրաստվում Արթուր Վանեցյանը բայց դատելով այն հայտարարությունները որոնք նա հնչեցրեց մասնարարպես Հայաստանին սպառնացող սպառնալիքների այո նաեւ Սորոսի գրասենյակի գործնեայության դրսից ֆինանսավորվող քաղաքական ուժերի որոնք ակտիվ քաղաքական գործնեայություն են իրականացնում ի վերջո թեկուզ նա նախկին պաշտոնյայի վայշեք կարծում որ կա այստեղ անհրաժեշտություն իսկապես որպեսի անաչար օբյեկտիվ քննություն իրականացվի պարզելու համար հնչել է այդ միտքը նախկին ԱԱՑ տնօրենի որ ամենատեղեկացված անձնավորությունն է շարունակում հանդիսանալ արդյոք դա իսկապես իրականությանը համապատասխանում է զուտ քաղաքական հայտարարություններով որպեսզի չսահմանափակվենք հանրությունն իսկապես իմանա կա սպառնալիք այսօր թե չկա նկատի ունեք իր նշած այն մասով որ ինքը ասում է չեմ պատասխանում հետեւաբար կա ուրեմն սպառնալիք հա ոչ ասում եք կա հստակ ասում է այո կարճ պատասխանեմ ուրեմն ասեմ հետեւյալը Պարոն Վանեցյանը երկար տարիներ աշխատել է ԱԱՑ-ում։ Բաց հասարակությունների հիմնադրամներ գրասենյակը Հայաստանում գործում է երկար տարիներ։ Այն ժամանակներից, երբ որ Պարոն Վանեցյանը եղել է Էրեբունի համայնքում ԱԱՑ-ի պետ, երբ որ եղել է կենտրոն համայնքում վարչական շրջանում պետի տեղակալ, երբ որ եղել է ԱԱՑ-ը տնօրեն հետո արդեն։ Հետևաբար, եթե նման մտահոգություններ կային, նա պետք է որոշակի գործողություններ իրականացներ, այսինքն պետք է դատական գործեր լինեին, որևէ կառույց փակելու կամ որևէ կառույցի գործնեությունը քննարկման առարկա դարձնելու համար, որովհետև գիտեք որ Հայաստանում չի կարող ոչ կառավարական կառույցը փակվել առանց դատարանի, դա բացառված բան է։ Հիմնադրամ կլինի, հասարակական կազմակերպություն կլինի, դրանք հատուկ կարգավիճակ ունեն, միավորումների ազատությունից են օգտվում։ Եվ հետեւաբար այդ հայտարարությունը ես գնահատում եմ որպես քաղաքական, տոտալ քաղաքական, հնարավոր ինտրիգ պահելու եւ ապագայում խոսելու համար սպասելիք ձևավորելու առումով, այսինքն տեսեք, ասում եմ, ժառանգը գա կխոսեմ, ժառանգը գա կխոսեմ, որ դուք այ հարգելի լագուն, դուք սպասեք, թե նա երբ է խոսելու։ Ինչ վերաբերում է այդ քննությանը, որ այդ ճիշտ չի լինի քննություն գնայev այլն եւ այլն, ես մի բան ասեմ ձեզ, ուղղակի երևի թե ուշադիր չեք, Հայաստանը հիմա մի երկիր է, որտեղ երեք առանցքային պաշտոններում չկան նշանակված պաշտոնյաներ։ Այսինքն Հայաստանում չկա ՊՎՑ-ի պետ, Պարշապետի վերահսկողական ծառայության պետ չկա։ Հայաստանում չկա ԱԱՑ պետ եւ Հայաստանում չկա ոստիկանապետ։ Ընդ որում Հայաստանի պատմությանը չի եղել որ այսքան երկար ժամանակ չլինեն այս պաշտոնները, այսինքն ԺՊՆ-ներ լինեն։ Իսկ ԺՊՆ-ը նշանակում է ժամանակավոր պաշտոնակատար, որը չգիտի ինքը լինելու է թե չի լինելու եւ համակարգը չգիտի այդ մարդը լինելու է թե չի լինելու։ Դա հերթական турբուլենցիայի աղբյուր է։ Այսինքն անորոշություն, հա՞։ Ցանկացած անորոշություն դա վատ է։ Հետևաբար այդ անորոշության մեջ ես չեմ կարծում, որ ինչ-որ մեկը զբաղվելու Վանեցյանով, եւ ավելին ասեմ, որ դրա զբաղվելու կարիքը ես մեծ հաշվով չեմ էլ տեսնում։ Այսինքն փորձ է արվում ուշադրություն գրավել տարատեսակ նմանատիպ հայտարարություններով եւ Հայաստանի օրակարգը նորից լցնելով ինչ-որ թեմաներով, որը ըստ էության մեր երկրի զարգացման հետ ոչ մի կապ չունի։ Այսինքն դուք որևէ սպառնալիք չեք տեսնում, լուրջ չեք վերաբերում այդ հայտարարությանը։ Բնավ որ